Հարգելի հայրենակիցներ, Հայաստան խմբակցությունը նախաձեռնել էր օրենքի նախագիծ, համաձայն որի առաջարկվում է, որպեսզի 2026 թվականի հունվարի 1-ից նվազագույն կենսաթոշակի չափը սահմանել այնպես, որ այն պակաս չլինի բարենային զամբյուղի ամսական արժեքից, իսկ միջին աշխատանքային կենսաթոշակի չափը պակաս չլինի սպառողական զամբյուղի ամսական արժեքից։ Առաջարկում էր նաև, որ զամբյուղների, սպառողական զամբյուղների էներգետիկ արժեքը, նրանում ներառվող սննդամթերքի կազմը, կառուցվածքը, սահմանելու իրավասություն վերապահվի Հայաստանի Հանրապետության կառավարությանը։ Ընդ որում, որպես հաշվարկի հիմք, առաջարկում է օրենքում կատարել փոփոխություն, ըստ որի հիմքում պետք է դրվել նախորդ տարվա 3-րդ եռամսյակի միջին ընթացիկ գներով հաշվարկված բարենային և սպառողական զամբյուղի արժեքները։ Այս առաջարկի հիմնական նպատակներն էին. Առաջինը, սահմանադրությամբ ամրագրված, մասնավորապես սոցիալական պետությանը վերաբերող կարգավորումները, ըստ որի Հայաստանի Հանրապետությունը սոցիալական պետություն է, Սահմանադրության 84-րդ հոդվածով ամրագրված արժանապատիվ գոյության իրավունքն է, ըստ որի յուրաքանչյուր կարիքավոր և տարեցմարդ օրենքին համապատասխան ունի արժանապատիվ գոյության իրավունք։ Այս փոփոխության առաջարկի նպատակն է նաև իրացնել պետական կենսաթոշակների մասին օրենքի 4-րդ հոդվածի համաձայն սահմանված պետական կենսաթոշակային քաղաքականության սկզբունքներից մեկը, այն է կենսապահովման նվազագույն բյուջեի չափի հետ համադրելի պետական կենսաթոշակի նվազագույն չափի ապահովումը և բնականաբար ամենակարևոր նպատակը, որպեսզի մեր կենսաթոշակառուները, բոլոր կատեգորիայի կենսաթոշակառուները նվազագույնը երաշխավորված ունենան օրենքով, որ իրենց ստացվող կենսաթոշակը չի կարող ավելի պակաս լինել, քան այն նվազագույն կարիքներից, որոնք ծախսում են սննդամթերքի վրա, իսկ միջին կենսաթոշակի դեպքում նաև այլ կարիքների, ինչպիսին օրինակ բնակարանի վարձն է և այլն։ Քաջ հայտնի է, որ Հայաստանի Հանրապետության շուրջ 494,000 կենսաթոշակառուների թոշակների մակարդակը այսօր խիստ ցածր է և բնականաբար անհրաժեշտություն կա հատկապես հիմա այս փոփոխությունը ընդունել։ Փոփոխության ընդունման մեկ այլ կարևոր նախապայման է նաև այն, որ Հայաստանի գործող կառավարությունը իր 2021-26 թվականի ծրագրում խոստացել է, որ 2026 թվականից նվազագույն կենսաթոշակի և կենսաթոշակի միջին չափերը հավասարեցնելու են համապատասխանաբար պարենային և սպառողական զամբյուղի արժեքներին։ Ավելին ասեմ, նաև միջոցառումների ծրագրով, որը փոփոխությանը ենթարկվել նաև ընդամենը ամիսներ առաջ, 24 թվականի դեկտեմբերի 19-ին, նույն ձևակերպումը տրված է և խոստումը վերաթարմացված, ըստ որի 2026 թվականից հավասարեցվելու են պարենային և սպառողական զամբյուղների արժեքները։ Իհարկե, այս դեպքում կառավարությունը վերցրել է Համաշխարհային բանկի մեթոդաբանությամբ հաշվարկված նվազագույն զամբյուղների արժեքները, մասնավորապես սահմանել է, որ սպառողական զամբյուղի արժեքը 37,000 կլինի, իսկ մյուսը 68,000 դրամ, այսինքն միջին կենսաթոշակը 68,000 դրամից պակաս չպետք է լինի։ Հետևաբար նաև այս փոփոխության նպատակը հրապարակային իշխող ուժին բերել հանրությանը պատասխան տալու դաշտ։ Դուք տեր եք ձեր խոստմանը առնվազն գոնե այս մասով, թե ոչ, և եթե այո, ապա այս օրենքը պետք է ընդունվի և երաշխավորի, որպեսզի 2026 թվականի հունվարի 1-ից այս
չափերը դառնան անփոփոխելի։